Մարտի 24-ին ժամը 17-ի սահմաններում նրանակներով զինված 3 անձ մոտեցել են ներքին գործերի նախարարության ոստիկանության Նոր-Նորքի բաժնի հերթապահ մասի բաց պատուհանին, սպառնացել են ձեռքի նրանակներով պայթեցնել հերթապահ մասը։ Ոստիկանության ծառայողը փակել է հերթապահ մասի պատուհանը, ինչից հետո սպառնալիքներ հնչեցնող անձը իր ձեռքի նրանակներից մեկը նետել է, որի արդյունքում այն պայթել է ոստիկանության բաժնի վարչական շենքի հերթապահ մասի մուտքի դռան դիմաց, իրական վտանգ ստեղծելով ոստիկանության ծառայողների կյանքի և առողջության համար։ Պայթյունի հետևանքով նշված անձանցից երկուսը ոտքերի շրջանում ստացել են վնասվածքներ և տեղափոխվել բժշկական կենտրոն։ Երրորդ անձը նրնակները ձեռքին պահած շարունակել է սպառնալ, որ կպայթեցնի շենքը։ Դեպքի վայրին ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողներ, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանի գլխավորությամբ, իրավապահ այլ կառույցների ծառայողներ։ Սկսվել են բանակցություններ նրնակները հանձնելու ուղղությամբ և որոշ ժամանակ անց նրնակներով զինված 34-ամյա ՍՀ-ն ներքին գործերի նախարարության ոստիկանության և ԱԱՑ ծառայողների կողմից վնասազերծվել է։ Նրա մոտ հայտնաբերվել են 4 նռնակներ։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել է, որ նռնակն առերևույթ պայթեցրած անձը հանդիսանում է 55-ամյա ԱՄ-ն։ Պայթյունի հետևանքով վնասվածքներ է ստացել 55-ամյա ԱՄ-ն և 51-ամյա ՎԳ-ն, որոնք տեղափոխվել են բժշկական կենտրոն։ Նախաձեռնվել է քրեական բարույթ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։